հարևցես, արեմտյան Հայաստանի պետական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումնը այսօր եթերով։ Փարիզի մեջ տեղի ունենա Կիդաժողով Զարե Սինանյանի մասնակցությամբ։ Արցախի Խնգավան համայնքի երիտասարդները աշխատանքով կշենացնեն հայրենիքը։ Կոստանդուպոլիսի ներգայ դեսքով բարդական է Հայաստանի ճարտարապետներուն։ Թադարանը չեղգել հայտարարած է արեմտյան Հայաստանի ԵԼԼ-երի վրա մարմարի հանքավայր փանալու նախագիծը։ Ամերիկա Միացյալ Նահանգների գործողություն իրականացուցած է Իդլիբի մեջ։ Խումբը դերսիմը հայեր արեմտյան Հայաստանեն այցելեցին Երևան։ Մենուայի չորանցքը արեմտյան Հայաստանի Վանի մեջ կօգտագործվի մինչև այսօր։ Հայաստանցիներու մեծ մասը գհամարե, որ Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանի գլխավոր քաղաքական սպառնալիք ներգայացնող երկիրներն են։ 2022 թվականի փետրվարի 9-ին դեղական ժամով ժամը 19-ին Փարիզի 15-րդ շրջանի քաղաքապետարանին մեջ դեղի ունենա Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև արևդրական եւ դանդեսական հարաբերություններ խորակիրով Կիդաժողով, որուն կմասնակցին Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերով գլխավոր հանձնագետ Զարե Սինանյանը։ Կիդաժողովը կազմակերպած է հայկական շարժումը, կոնֆերանսը գերարցակվի Արցախ, ամրագրումը բարդաթիր է էլեկտրոնային հասցեով։ Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի Խնգավան համայնքը հիմնված է 100-150 տարի առաջ։ Խնգավանի համայնքապետ Լորիկ Աբրահամյանը գսել որ 1929 թվականին բնակավայրը հարևան Վաղուհասի հետ միասին մեկ համայնք կհամարվի, բայց 2001 թվականին քյուղերը առանձնացան։ Լորիկ Աբրահամյանը պատմեց համայնքի մասին. «Իմ բաստոնավարման դարիներուն Արցախի Հանրապետության Կառավարության կողմէ մեր քյուղը մեծ ուշադրութեան արժանացած է. Վերջին շրջանին զոհված ազատամարտիկներու ընտանիքներու դուներուն մեջ ընդհանուր վերանորոգված է, իսկ 4 ընտանիքներու համար հիմք են նոր դուներ կառուցված է. Գյուղին մեջ կգործէ համայնքապետարան, բժշկական կենտրոն, որոնք վերանորոգման կարիք ունին. Բնակիչները ապահովված են էլեկտրաէներգիայով, համայնքը գազաֆիգասված չէ. Դարական գրթությունը ստանալ է յետք աշակերտները ուսումը կշարունակեն Վաղուհասի դպրոցին մեջ. Մանկաբարձ չունին, գյուղին մեջ շատ են երիտասարդները, ովքեր կմտածեն հայրենիքի շենացման մասին. Գյուղի բոլոր բնակիչները ապահովված են աշխատանքով գսպավին նաև գյուղատնտեսությամբ։ Կոստանդուպոլիսի ներգայիս տեսքով բարդական է Հայաստանի ճարտարապետներուն, որոնք իրենց բարձր արվեստի գնիքը ցկած են Սուլթաններու մայրաքաղաքի վրա։ Միայն Բալյաներու դոմը ավելի քան 2 դասյակ պալատ թղյակ կառուցած է, որոնց մեջ է արևելքի պատմության մեծագույն շինությունը եւ Թուրքիայի այցեքարտը Դոլմա Բահջեն։ Փարոկո ոճի այս պալատը, որ իր շքեղությամբ կարող է մրցիլ եվրոպական ցանկացած պալատի հետ, հայր եւ որդի Բալյանները կառուցած են դասադարվա մեջ 1842-1853 թվականներուն։ Այսօր Դոլմա Բահջեի մեջ բազմաթիվ այլ քանցերու հետ կբահվի նաեւ Այվազովսկի նկարներու հավաքածուն, թիվով 23 կդավ։ Հետագային լսելով Օսմանյան գայսրության մեջ հայերու չարթերու մասին, Այվազովսկին ձովը նետած է բոլոր մրցանակներն ու բարգևները, որը ստացած էր թուրքական սուլթանի գոմե եւ երթված է այլևս երբեք Թուրքիա չայցելել։ Արևմտյան Հայաստանի Սեփաստիա նահանգի ԵԼԼ-երին տարածքին մեջ կառուցվելիք մարմարի հանքավայրի թեմթադական հայց ներկայացած էր, որտեղ ներկայացված շրջակա միջավայրի վրա ազդեցությունը թրական կքնահատվի զեգույցը չեղյալ համարված է։ Թադարանի իր որոշման մեջ ընդգծած է, որ այդ շրջանը ալիևիներու համար սուրբ է։ Նախարարությունը ու շինարարական ընկերությունը թիմած են Բետխորուրթի վերաքննիչ պալատ թադարանի որոշումը փեգանելու համար, սակայն վերաքննիչ պալատը նույնպես մերժած է թիմումը, իրավաչափ համարած է թադարանի որոշումը եւ այն միացայն ուժի մեջ ցկած է 2021 թվականի դեկտեմբերի 14-ին։ Հանկապանալու բարակային ոտնահարված կլան լերի ստորոդին ապրո մարդկանց իրավունքները եւ լերի վայրի բնությունն ու փուսական աշխարը։ Այս որոշումը կարևոր է տարածաշրջանի բնության եւ բնագիչներու անվտանգության տեսանկյունեն, իսկ ալիևիներու համար կարևոր է հավատքի առումով։ Ամերիկա Միացյալ Նահանգներու զորքերը Սուրիայի հյուսիսարևմուտքին գտնվող Իդլիբի մեջ զինված գործողություն իրականացուցած են Դաեշի հետ կապ ունեցող անցի թեմ։ Մեծ Բրիտանիայի մեջ գտնվող Սուրիայի մարդու իրավունքների դորտական խումբը հայտարարած է, որ զոհված է առնվազն 13 մարդ, այդ թվին 4 երեխա եւ 3 կին։ Սուրիայի մարդու իրավունքների դորտական խումբը հայտարարած է, որ այդ ամենամեծ գործողությունն է Սուրիայի հյուսիսարևմուտքին 2019 թվականի հոկտեմբերին Դաեշի առաջնորդ Աբու Բակրել Բաղարի իսպանութենեն յետք։
Արեմադյան Հայաստանի դերսիմ նահանգեն աշխատան կայնայցով Երևան այցելած են խոմպմը դերսի մահայեր, անոնց մեջ դերսիմ հայ հարթագեն Միհրան Փրկիչը և Ասադուր Բալքսը, ոմանց համար առաջին այցելություններ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք. Արեմադյան Հայաստանի զավակները, ովքեր հիմա փնագելով իրենց փնորանին մեջ, բռնազավթված Արեմադյան Հայաստանի մեջ Երևան կատարած այցելության շրջանագին, փախտ ունեցան այցելելու շարք մը պատմամշակութային վայրեր, ծանոթանալու մայրաքաղաքի հետ. Դերսի մահայերու համար շատ կարևոր էր այցելել հայերու թեմիրակորձված ցեղասպանության հուշը համալիր, ցեղասպանության թանգարան, ինչպես նաև Էջմիածնի մայր դաջար. Հյուրերը հյուրընկալվեցան նաև Արեմադյան Հայաստանի հեռուստադեսության Western Armenia TV Երևանյան գրասենյակ։ Հյուրերը Երևանեն մեկնեցան լավ դպավորություններով և հետաքային գրգին այցելելու ագնգալիքով։ Այնուհանդերձ, թեր պետք է հիշել, որ հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը դեղի ունեցած է Արեմադյան Հայաստանի մեջ։ Պատմական նյութեր ուսումնասիրող Խաժակ Սիրեգանյանը թիմադեդրի է չին գրած է. Մենուայի չրանցքը Վանի մեջ կառուցած է մենուա թագավորը, մայրաքաղաքին խմելու և որոքելու ջուր մատակար արելու նպատակով. Երկարությունը 70 կիլոմետր է, լայնությունը 4.5 մետր, խորությունը 1.5 մետր, չրանցքը գոգտագործվի մինչև այսօր, չրանցքի գառուցումը ավետոխ սեբակիր արձանագրության մեջ կսվի, խալթյան զորությամբ մենուան, իշպուինի որդին, մեծ արքան, հզոր արքան, արքան բիայնա երկրի և դերը դուշպաքաղաքի այս չրանցքը անցկացուց, անունը մենուայի չրանցք է։ Թուրքակետ Վարուժան Քեղամյանը գրած է. Ամերիկյան IRI գազմագերբությունը Հայաստանի մեջ հանրային գարձիկի հարցումներ ու հերթական արդյունքները հրապարակած է։ Հարցման որոշ արդյունքներ կարևոր են հասկանալու համար, թե ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կվերապերվին Թուրքիայի հետ հարաբերություններում։ Ահա որոշ արդյունքներ. Հարցվածներու ճնշող մեծամասնությունը Թուրքիան 90% և Ադրբեջանը 77% կհամարեն Հայաստանի համար գլխավոր քաղաքական սպառնալիք ներկայացնող երկիրներ։ Ճնշող մեծամասնությունը վերջերս համարած է նաև անվտանգային և տնտեսական սպառնալիք։ Հայաստանի Հանրապետության բնակչության մեծամասնությունը բարեփախտաբար կհասկնա, որ Թուրքիան և Ադրբեջանը նպատակ ունին ոչնչացնելու Հայաստանը որպես քաղաքական ինքնուրույն գործոն և իրական խաղաղության մասին որևէ խոսք չգա։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Շնորհավոր մեր թազապեսին հոգի ջան ճուխ են շնորհավոր մեր թազապեսին հոգի ջան ճուխ են շնորհավոր Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։